Ողջույն հրաշ ժողովուրդ ջան։ Այս սեպտեմբերի իրադարձությունների հետ ռազմական մեր հայրենակիցներից մեկը, այլ կոնկրետ Աբո Դեբրջանը, Ամերիկայից որոշեց իր աջակցությունը հայտնել և ուղարկեց մեզ այստեղ ռազմական օպտիկա և տարբեր նման բաներ և խնդրեց, որ ես փոխանցեմ Արծուն Հովանիսյանին, ինչը ես սիրով անում եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև Արման ջան։ Այս ավոջան շնորհակալ եմ։ Այս տուփն է փոխանցել, ստեղ է։ Սա նշանակում է, որ օպտիկական ցերեկային շատ շնորհակալ եմ։ Կարևոր բաներ էս պահին նույնիսկ ասեմ ձեզ, դիրքերում տակ գլխարկներ, այսպես, որոնք հենց հիմա մեր դիրքերի տղաներին շատ պետք են։ Ես գիշերը մեկնում եմ այս ամեն ինչը հասցնեմ տեղ, տեղից էլ միացնում ֆոտո կամ վիդեո կանեմ և փոխանցեմ Ավոյին, շատ շնորհակալ եմ մեր հայրենակիցներին նման լավ նվերների համար։ Իսկ ասեք, ինչ որ կարիքի բան կա, ինչ որ այնպես չի, որ հիմա մեծ կարիք կա ինչ որ բաների, բայց ընդհանրապես ասեմ ձեզ, որ տաք շորերը, ներքնաշորերը, ներքևի տաք շորերը, սվիտերներ, այսպեսի գլխարկներ, տաք և այլն, տաք շալվարներ և այլն, բանակը ճիշտ տալիս է, բայց թե որ ասենք լրացուցիչ լինում եմ, արկս տալիս ենք, հագնում են աշխարհազորի տղաները, շատ շնորհակալ եմ։ Եղա, մերսի, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալություն, Աղոջան, այս